Բանակային անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է բար երեկո։ Թարգման մեջ տեղ գտած թեմաների մասին նախ համառոտ։ Զինված ուժերի շարքերն է համալրում հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխը անդրադարձ ամառային զորակոչի ընթացքին։ Զարայել հայրենիքին անznվիրաբար եւ անմնացորդ երիտասարդ մարտիկի դասընթացն են սերտում նորակոչիկները։ Հայր եւ որդի խաղաղապահ բրիգադի շարքերում զինուժի ռեպորտաժը պաշտպան հայրենիաց ծրագրով ատեստավորման քննությունները գերազանց հանձնած շարքային Նվեր Չովիշյանի մասին։ Եվ հույսի ու լույսի նոր մարմնավորում Ասատուրյանների ընտանիքում։ Լույս աշխարհ է եկել 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող Նարեկ Ասատուրյանի եղբայրը։ Եվ այսպես հանրապետությունում շարունակվում է ամառային զորակոչը։ Հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխը այսօրերին համալրում է զինված ուժերի շարքերը։ Տղաները գնում են ծառայության հստակ գիտակցմամբ, պատվով ու պատրաստակամությամբ են կատարելու սահմանների պաշտպանության առաքելությունը։ Բանակը երիտասարդի կայացման կարևոր շրջափուլ է։ Ծառայության 2 տարիների ընթացքում զինվորները ձեռք են բերում մասնագիտական նոր գիտելիքներ եւ հմտություններ, իրենց կարևոր ներդրումն ունենալով զինված ուժերի մարտունակության ամրապնդման գործում։ Այս գիտակցումով են օրերս բանակ զորակոչվել նաեւ ներկայացվող տեսանյութի հերոսները։ Ծանուցագրում նշված օրը եւ ժամին զինակոչիկները ներկայացել են տարածքային ստորաբաժանում, բանակ զորակոչվելու իրենց հերթափոխի ժամանակն է։ Ես ինձ շատ հպարտ եմ զգում, որ զորակոչվում եմ բանակ, ամեն ինչ անելու եմ, որ լավ զինվոր լինեմ, հայրենիքից պատվով ծառայեմ։ Տղամարդու համար ինձ թվում է ծառայություն շատ կարևոր բան է։ Մի փորձություն է, որ լույս տղամարդ պետք է անցնի։ Զորակոչային ընթացակարգը նույնն է, նախ տարածքային ստորաբաժանման աշխատակիցները, բժիշկները եւս մեկ անգամ աչքի են անցկացնում տղաների անձնական գործերը։ Պատկերն ամբողջացնում են հավելյալ ճշգրտող հարցերը զինակոչիկների առողջական գանգատների կամ այլ խնդիրների վերաբերյալ, որից հետո անձնական գործը ավարտուն տեսքով տարածքային ստորաբաժանման ղեկավարին է հանձնվում։ Այսքանը ներսում, Բաքում բոլորին քաջածանոթ զորակոչային տրամադրությունն է տիրում՝ հուզմունք, հպարտություն, գրկախառնություն, փոքրինչ թացաճկերով ժպիտներ ու գլխավորը զինակոչիկներին ուղված խորհուրդներ եւ հորդորներ հարազատներից ու ընկերներից։ Ես նույնց եմ դաստիարակել իմ որդուն, որ այս հայրենիքին պիտանի լինի։ Ամենակարևոր խորհուրդը լսեն իրեն վերադասին, կատարեն իրենց բոլոր հրամանները, անկալեն ամեն ինչը, կյանքում պետքա գալու դա։ Ամենակարևոր խորհուրդը ոչ միայն իմ տղային, այլ մնացած բոլորին, որ կյանքում ոչ մի բանի չվախենան, լինեն ուժեղ, ամուր։ Զորակոչային օրվա յուրաքանչյուր ակնթարթ իր մեջ է ամփոփում նաև բոլորի շուրթերից հնչող բարի ծառայության մաղթանքը, խաղաղության ու տունդարձի սպասումով։ Եվ այն գիտակցումը, որ հայրենիքն էլ մեր մեծ ընտանիքն է, որը պետք է պաշտպանել ու զորացնել։ Ծառայությունը մի փուլ է կյանքի տղայի համար, որ վերադառնում է արդեն ինձ թվում է որպես տղամարդ, եւ պարտականությունը հայրենիքին կատարում է։ Թող մեր հայրենիքը խաղաղ լինի, մենք է սենց հպարտորեն եւ ուրախ ճանապարհ ենք մեր տղաներին։ Իհարկե, մեր երկրին պետք է խիզախ, ուրախ, առողջ զինվորներ։ Ամենակարևորը ամփորձանք, առողջ լինեն, խաղաղություն լինի երկրին։ Մեր զինվորներն էլ ամփորձանք ծառայեն, վերադառնան իրենց ընտանիքներին։ Շատ լավ, չեմ էլ կասկածում, արտակարգ ծառայելու են, մենակ խաղաղություն են մաղթում մեր երկրին, ու ամփորձանք ծառայություն, Աստված պահապան բոլորին։ Տրամադրված եմ մարտական, լավ ծառայելու, քանի որ իմ այրը զինվորական է, դա ավելի է պարտավորեցնում ծառայելու, պատասխանատու լինեմ եւ պատվով ծառայեմ հայրենիքիս։ Զորակոչվողների շարքում են նաև Եզդի համայնքի ներկայացուցիչները, որոնք նույնպես շեշտում են, պատրաստ են անմնացորդ նվիրումով պաշտպանելու այն հողն ու ջուրը, որում ծնվել ու հասակ են առել։ Ծառս էլ պետքա ծառայենք, էլի, ծառայելը տղու համար էի մտածելով, այնպես մարտական ենք դրամադրված, գնանք բարով ծառայենք, հետ գանք։ Փոքրուս դրամադրված եմ, որ պետքա գնամ ծառայեմ, ստեղ ծնվել, ստեղ մեծացել եմ, ստեղ պետքա ծառայեմ։ Ես ուղղակի հպարտ եմ, որ իրա նման տղա ունեմ ու իրան նման տղերքին էլ ով պիտի գնա բարի ծառայություն, ով էլ պիտի գա բարի վերադարձ, որ ամեն աստորը բացվի, թող լավ դրական լիցքերով լինի, այն որ տրամադրված մարտական սկական տղու նման լինի։
Օրվա խորհուրդն ու բարեմաղթանքներն էլ ամփոփում է զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանման ղեկավարը։ Զորակոչիկները ստանում են օրհնված աղոթագրքերը եւ փոքրիկ ծանրոցներ, որին էլ հաջորդում է հարազատներին հրաժեշտ տալու պահը։ Անունները լսելուն պես տղաները ներկայանում են եւ բարձրանում ավտոբուս, որի հաջորդ կանգառն արդեն կլինի կենտրոնական հավաքականում։ Հովանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։Ամառային զորակոչի ընթացքում զինված ուժերի շարքերն արդեն համալրած տղաներն աստիճանաբար ընտելանում են զինվորական կյանքին, բանակային կարգ ու կանոնին և օրեցօր ավելի լավ են յուրացնում ռազմական գործի առանձնահատկությունները։ Նախքան զինվորական երթման հանդիսավոր արարողությունը նորակոչիկներն անցնում են երիտասարդ մարտիկի դասընթացը, սովորում շարք կանգնել, զենք բռնել, վերադաս հրամանատարությանը ճիշտ ներկայանալ և զեկուցել։ Այս ամենին զուգահեռ ձեռք են բերում գիտելիքների որոշակի պաշար տարբեր զինատեսակների, զինվորական իրավունքների և պարտականությունների մասին։ Դավիթ Դավթյանն է հետևել նորակոչիկների զինվորական առաջին քայլերին։ Ծալվող է հատվածը, այս հատվածը չասնի, այսպես դնում եք։ Ամառային զորակոչի առաջին կազմն է։ Օրեր առաջ են մասնակցել վիճակահանությանն ու ուղևորվել այս զորամաս։ Դե անսովոր է սկզբի ժամանակ, բայց ժամանակի ընթացքում համակերպվում ես ամենի հետ։ Ծառայությունը շատ լավ է անցնում, առաջին տպավորությունները շատ լավ են։ Զինվորական ծառայության մեջ կարևոր է հրամանատարներին լսելը, սովորելը։ Առաջինը հասցրել են ծանոթանալ զորամասին, կարգին, կարգացուցակին, հետո համազգեստ են ստացել ու պատրաստվում են ներկայանալ շարային առաջին ստուգատեսին։ Օրակարգը լրիվ ուրիշ ձև է անցնում, էլ ազատ գրաֆիկով չես, բայց ամեն ինչ անում ես, որ հետաքրքիր անցնի, ամեն ինչ հասցնես, կարգ ու կանոնով լինի, գեղեցիկ լինի, որ հետո պիտանի լինես հայոց բանակին, կարողանաս դիրքերում շատ ճիշտ գործես։ Բարժությունը կատարիր, մեկ, ծախ, դարձ։ Ահա այստեղ զորամասի ընթարցակ շարահրապարակում են զգացել, որ արդեն զինվոր են, զինվորական կեցվածք պետք է ընդունեն, զինվորական քայլ անեն, ողջունեն են։ Մեր հրամանատարները մեզ շատ լավ են վերաբերվում, մենք է փորձում ենք փոխադարձ լավը տալ իրենց հրամանները կատարելով, տեղում լսելով։ Տպավորությունները վառ են, առաջին շաբաթն ամփոփում են մեծ ոգևորությամբ, հիմնական դասերը սովորել են, անսովոր էր սովորականից վաղ վերկացը, սահմանված ժամերին սնվելը, ամբողջ օրվա ծրագրով մարզվել դասեր անցկացնելը։ Ծառայությունը տղային կոփում է, որը շատ կարևոր է տղայի սենց ասես տղամարդ դառնալու համար։ Բացի այդ, եթե մենք չպաշտպանենք մեր հողն ու ջուրը, այլով։ Ուսումնական ստորաբաժանումների համար այժմ երիտասարդ մարտիկի դասընթացն է, այբուբենն են սովորում, կրկնում, պատրաստվում։ Հաջորդող շաբաթների համար գլխավոր անելիքը երթման հանդիսավոր արարողությանը պատշաճ ներկայանալն է։ Առաջին անգամ են ծնողները քաղաքացիական որդուն զինվորական կարգավիճակում տեսնելու։ Սպաները շատ լավ դիմավորել են, ամեն ինչ ցուցաբերում են մաքսիմալ իրենց ուժերի քանակով, թե սովորեցնելու, թե ամեն ինչ իդեալական բողոքներ չկան, դժգոհություններ, ամեն ինչ ընդդիր է։ Շարահրապարակի հարևանությամբ զորանոցներն ու լսարաններն են, այստեղ էլ անձնակազմը դաս է անում։ Շատերն առաջին անգամ են զենք տեսնում, ծանոթանում զինված ուժերում կիրառվող զինատեսակների բնութագրերին, սովորում քանդել հավաքել ինքնաձիգը հնարավորինս ծեղմ ժամկետում։ 2 տարի այդ զենքը մեր հետ է լինելու, պետք է ամեն դետալ, ամեն այդ մանրամասն իմանանք այդ զենքի մասին։ Կատարել 1 2 Զինվորական գիտելիքը կարևոր է, ոչ պակաս առաջնահերթ է նաև զինվորների ֆիզիկական պատրաստությունը։ Ամեն օր սահմանված կարգով ֆիզպատրաստության անվանում մարզվում են։ Սա կարևոր պայման է դժվարությունները հաղթահարելու, կոփվելու և մարտունակ դառնալու համար։ Գործիքի։ Կատարել 1 Գործիքին։ Տողը համար առողջությունը, իր պատրաստվածությունը, բանը գալուց առաջ է գոնե մի քիչ որ պարապած լինես, հեշտ կլինի էլի ծառայությունը ավելի շատ։
Ուսումնական զորամասի սպաները փորձառում մարտական ուղի անցած հրամանատարները տեսականորեն ու գործնականում գիտեն ինչպես աշխատել նորակոչիկի հետ, ինչպես պատանիներին դարձնել անպարտելի ու աննահանջ զինվորներ եւ կրծել հրամանատարներ։ Զինվորը քաղաքացիական է, մտնում է զորամաս, դառնում է զինվոր ու հաջորդ օրվանից ինքը սկսում է պատրաստվել որպես երիտասարդ մարտիկ։ Պատրաստում ենք զինվորական երթմանը։ Զինվորական երթում տալուց հետո արդեն բաժանվում է ըստ համապատասխան մասնագիտությունների, ընտրվում են մասնագիտական պարապմունքները, մասնագիտական ստորաբաժանումները, տեղավորվում են ու հետագա պարապմունքները։ Մեր համար առաջնային է, որպեսզի մենք համապատասխան զորամասեր, համապատասխան ստորաբաժանումներ ուղարկենք արդեն պատրաստի զինվոր, պատրաստի մարտիկ, որպեսզի ասեն արդեն մարտական հերթապահության ծրագրի։ Նորակոչիկների համար դժվարությունները երբեմն կարող են հոգեբանական լինել, ընտանիքից հեռու արդեն ինքնուրույն նոր միջավայրում ու նոր իրադրության պայմաններում պետք է ցուցադրեն իրենց կարողությունները։ Ադապտացիոն այս շրջանը մեղմելու եւ զինվորական կյանքին ավելի արագ ու հարթ ինտեգրելու համար ամենօրյա զրույցներով շրջում են սպա հոգեբանները։ Եվ սա զինվորական երկամյակի առաջին շաբաթն է, ծանոթացման, հարմարվելու օրերը, որ արդեն զորակոչված տղաները հեշտությամբ անցկացրել են։ Առաջիկայում բարդ, բայց հետաքրքիր մարզումներն ու վարժանքը ներնեն մշակված ժամանակացույցով կլինեն զորավարժաններում, գործի կդնեն իրենց զենքերը, կխոցեն թիրախները։ Ամեն դաս որ անցնում ենք, պետք է լիովին յուրացնենք, որպեսզի ամեն դրված խնդրի առջև կանգ չունենանք։ Մինչև տարեվերջ նորակոչիկները կսովորեն զինվորական մասնագիտությունները, կդառնան հմուտ հրետանավորներ, հակաօդային պաշտպաններ, հետախույզներ ու մարտական հերթապահություն իրականացնելուն պատրաստ ժամկետայիններ։ Ծառայության 1/4-ը թիկունքում թողնելուց հետո արդեն կմեկնեն հիմնական զորամասեր ու կնշանակվեն ըստ իրենց մասնագիտությունների կարողությունների, կատարելով ամենասուր առաքելությունը՝ հայրենիքի պաշտպանությունը։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ։ Դու հայրենիքի կողքին, հայրենիքը քո։ Միացիր հայոց բանակին, ստացիր ռազմական կրթություն եւ արդեն ուսման ավարտին ունեցիր քո 3 սենյականոց բնակարանը։ Բարձրագույն ռազմակրթական հաստատությունների շրջանավարտների բնակավորման նոր ծրագիրն արդեն գործում է։ Մանրամասները mil.am կայքում։ Ինչպես արդեն նշել ենք մեր նախորդ թողարկումների ընթացքում, բոլորովին վերջերս ատեստավորման քննությունները հաջողությամբ հանձնեցին պաշտպան հայրենիաց ծրագրի շահառուները։ Տեսանյութը շարքային նվեր Չովիշյանի մասին է, որը լավագույնս է իրեն դրսևորել քննությունների ընթացքում, ստացել առավելագույն բարձր գնահատականներ եւ այժմ պայմանագրային հիմունքով ծառայում է զինված ուժերի խաղաղապահ բրիգադում։ Զինվորական ծառայության հանդեպ սերը, նաև կարգապահությունն ու պատասխանատվությունը նվերին փոխանցվել է հորից, որն արդեն երկար տարիներ նույնպես ծառայում է խաղապահ բրիգադում։ Հոր եւ որդու նվիրական առաքելության մասին ներկայացվող ռեպորտաժում։ Ջոկի կազմում ուսումնական խնդիր կատարող ու ֆիզիկական հատկանիշները բարելավող Շարքային Չովիշյանը մեկ ամիս էլ չկա, ինչ ծառայում է խաղապահ բրիգադում։ Նվերն ընտրել է հայրենիքին ծառայելու պաշտպան հայրենիաց ծրագրի ձևաչափը, ժամկետայինից անցնելով պայմանագրային զինվորական ծառայության 5 տարի ժամկետով։ Պարոն Շարքային Չովիշյանը ներկայացել է ձեր հրամանը։ 22 թվականին հուլիսի 27-ին զորակոչվեցի բանակ։ Հետո նոր էր այս ծրագիրը, արդեն գալիս էին մեզ մոտ, ներկայացնում էին։ Ես էլ որոշեցի շարունակեմ ծառայությունս հենց այս ծրագրով։ Դեռ չեմ մտածել 5 տարի հետո կշարունակեմ ծառայությունս թե ոչ, բայց ժամանակը ցույց կտա, ինձ թվում է, որ կշարունակեմ։ Ապահովման խումբը, գայլով։ Ծրագիրը հենց սկզբից է գրավել նվերին։ 6 ամսվա զինվոր էր, երբ տեղափոխվեց ուսումնական կենտրոն։ Կոփեց մարմինը, մարտավարական ու կրակային պատրաստության հմտություններ ձեռք բերեց, հասավ գերազանց մարզավիճակի եւ արդյունքում ծրագրի ամփոփիչ քննություններն էլ հանձնեց գերազանց եւ բացարձակ առաջադիմությամբ։ Ուսումնական փուլը մեզ շատ բան սովորեցրեց։ Հիմնականում շատ էին գնում հրաձգարան, շաբաթական 2-3 անգամ, որն էլ ավելի օգնեց քննությունների ժամանակ գերազանց ստանալուն, նույնը ֆիզիկական, շարային եւ տեսական գիտելիքները ամեն օր պարապում էինք։ Դրա համար էլ քննությունները կարողացա լավ տալ։ Եվ քննությունները փայլուն հանձնելուց հետո նվերը ծառայության վայր ընտրեց խաղապահ բրիգադը։ Ասում է, իր առավելություններով եւ տրամադրվող սոցիալական բազմաթիվ արտոնություններով ծրագիրը բացառիկ հնարավորություն է ընձեռում յուրաքանչյուր զինվորականի։
ծրագիրը շահավետ է այնքանով, որ դու ես ընտրում, թե որ զորամասում ես ուզում ծառայես, ստանում ես բարձր աշխատավարձ, հերակա հիմունքներով կարող ես ուսումը չարունակել բարձրագույն հաստատությունում, կարող ես ունենալ և լավ աշխատանք և ծառայել հայրենիքիդ։ Ռազմական ոլորտի լավ մասնակետ դառնալու ձգտումն ու ազգային բանակի մարտունակության ամրապնդման գործում ներդրում ունենալու երիտասարդ զինվորականի պատրաստակամությունը ակնհայտ է։ Դասերը հիմնականում տեսական են, մինչև ընթացքում արդեն տեխնիկայի հետ պետք է առնչվենք, սովորենք։ Կարծում եմ կդառնամ լավ մասնակետ և իմ հնարավորության չափով կարողանամ պաշտպանել հայրենիքս։ Խաղաղապահ բրիգադի կազմում է ծառայում նաև Նվերի հայրը, որի անմիջական հորդորով էլ որդին այժմ հայրենիաց պաշտպաններից մեկն է։ Ավագ Չովիշյանը, լինելով Արցախյան ազատագրական պայքարի ու 44-օրյա պատերազմի մասնակից, հուզմունքով է վերապրում պահը, երբ իմացավ, որ որդին հաղթահարել է քննական շեմը։ Սկզբից դժվարանում էր, ես չեմ կարողանա այդքան բալերը հավաքեմ, շատ է 200 բալը, և ես ասում եմ՝ տղա ջան, դու պետք է մարզվես, սովորես, ու եկավ ժամանակը հասավ, ես այդ ժամանակ Գերմանիայում էի, առաքելությանի գնացել խաղաղապահ բրիգադից, զանգում են ինձ, ասում որ տղես պաշտպան հայրենիաց ծրագրով բացարձակ գերազանցիկ է, ես շատ ուրախանում եմ, այնտեղից ես կես կատակով տղայից ասում եմ՝ ես կգամ, մի հատ սեղան կգցենք, քեֆ կանենք, տղաս ասում եմ՝ պապ, դու կգաս, ես կանեմ դի, ես արդեն քեզանից բարձր աշխատավարձ եմ ստանալու։ Հայրիկիս է ծառայելը, ինքը տարիքով մեծա, ծառայության մեջ տարիների փորձ ունի, ես էլ փորձում եմ գողանալ այդ փորձը, ինձ էլ շատ հետաքրքիր է, դե ես միջև ծառայության գալն էլ հետաքրքրված եմ եղել, թե պատերազմներից, թե ծառայության ծևից, անցածողից։ Թե ավակ, թե կրտսեր Չովիշյանների համար ծառայությունը սուրբ առաքելություն է։ Երկուսն էլ միաբերյան շեշտում են, հայրենիքն անգամ վեր է ընտանիքից, ուստի մեկը մյուսին փոխլրացնելով ու թեև ու թիկունք լինելով, ազնվիրաբար իրենց խաղաղապահ առաքելությունն են կատարում։ Իմ համար հայրենիքը ամենաթանկ բանն է, ծնողներից, երեխաներից թանկ բանն է, հայրենիքը չի, ոչ մի բանի հետ չի գալի փոխանակել։ Մեր երկիրը այնպես իրավիճակում ենք, որ ունի յուրաքանչյուր հայ քաղաքացու կարիքը, ես էլ այդ ամեն ինչը գիտակցելով եկել եմ ծառայության ու պատրաստ եմ իմ առջև դրված խնդիրները կատարել ամբողջովին և ազնվիրաբար ծառայել հայրենիքիս։ Հայրը որդի Չովիշյանները հայրենանվիրումի ու հայրենասիրության դասական օրինակ են։ Հոր անմիջական փորձն ու անցած ուղին աչքի առջև ունենալով, Նվերը վստահ է, նվիրումով կհաղթարի զինվորականի խոչընդոտներով լի, բայց պատվաբեր ճանապարհը։ Հենց այստեղ ես դու հասկանում, թե ինչ կարող ես անել ինքդ քեզնով, ինչ դժվարությունների միջով կարող ես անցնել, երբ ընդհանրապես կողքիդ մարդ չկա։ Չնայած նրան, որ չեմ բարձրանում դիրքեր, բայց ամեն պահի պատրաստ եմ բարձրանալ դիրքեր և օգնել ընկերներիս։ Եվ այսպես մեր օրյա հայրենիաց պաշտպանի հավատամքն այսպիսին է, ցանկացած պահի լինել առաջնագծում, եթե կա կարիքը։ Նվերի ու երկարամյա ծառայության փորձ ունեցող իր հայրիկի հորդորն է բոլոր զինվորներին՝ պահել ու պաշտպանել հայրենի սահմանները աչքի լույսի պես ու չերկմտել դառնալ հայրենիաց պաշտպան, պաշտպան հայրենիաց ծրագրի միջոցով։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Պաշտպան հայրենիաց ծրագիր, որը շարքային և սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր և երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման և մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաև հավելավճարներ։ Հինգ տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվովճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։ Պաշտպան հայրենիաց, պատվաբեր կոչում և առաքելություն։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ բանակային անցուդարձի մի շարք դրվագների, համարոտ և մեկ տեսաշարով։
Հուլիսի 4-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ տեղի ունեցել գերատեսչության, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության և Զինուժ Մեդիա պետական հիմնարկի զինվորական ու քաղաքացիական ծառայողների հետ կիսամյակային արդյունքների ամփոփման հավաք խորհրդակցություն։ Հնչել են զեկույցներ 2023 թվականի առաջին կիսամյակի աշխատանքների վերաբերյալ։ Անդրադարձը եղել տեղեկատվության ապահովման, զանգվածային լրատվամիջոցների հետ համագործակցության, հանրային իրազեկման, զինված ուժերի առօրյայի լուսաբանման, հասարակական կառույցների հետ գործակցության և ոլորտին վերաբերող այլ ուղություններով աշխատանքին և առաջիկա անելիքներին։ Նախարար Պապիկյանը տվել է մի շարք հանձնարարականներ և նախանշել ուղություններ աշխատանքներն առավել արդյունավետ իրականացնելու համար։ Հուլիսի 7-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասրյանը գլխավոր շտաբի վարչությունների պետերի ուղեկցությամբ այցելել է 2-րդ բանակային զորամիավորում, շնորհավորել զորամիավորման հրամանատար գեներալ մայոր Գարեգին Պողոսյանին զինվորական բարձրագույն կոչում ստանալու արդիվ, մաղթել արդյունավետ ծառայություն։ Գեներալ լեյտենանտ Ասրյանը խորհրդակցություն է անցկացրել զորամիավորման հրամանատարական կազմի մասնակցությամբ, անդրադարձել զինված ուժերում իրականացվող բարեփոխումներին։ Զորամիավորման բարձրաստիճան սպաները զեկուցել են ինժեներական, ամրաշինական աշխատանքների և առաջիկա անելիքների մասին, քննարկվել են այլ հարցեր, տրվել հանձնարարականներ։ Երևանի Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանում անցկացվել է Պաշտպանության նախարարության պատվերով կլինիկական օրդինատուրայում հատկացված տեղերի ընդունելության մրցույթը։ Մրցույթին մասնակցել են ռազմաբժշկական ֆակուլտետում 7 տարի ուսանած և զորամասային ուղակում առնվազն 2 տարի մասնագիտական ծառայություն իրականացրած բժիշկ սպաները։ Պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանի նախագահությամբ գործող մրցութային հանձնաժողովը քննել է դիմումատուների, բժշկության տարբեր ոլորտներին առնչվող մասնագիտական գիտելիքները, ընտրել կլինիկական օրդինատուրայում նեղ մասնագիտական կրթություն ստանալու մրցույթին հայտ ներկայացրած բժիշկ սպաներին։ Օրերս անցկացվել է զինվորական նվագախմբերի համաբանակային մրցույթ ստուգատես։ Մրցույթի նպատակն էր կատարելագործել զինվորական նվագախմբերի մասնագիտական վարպետությունն ու իրականացնել փորձի փոխանակում։ Համաբանակային մրցույթ ստուգատեսն անցկացվել է 2 փուլով։ Մասնակիցները կատարել են ինչպես պարտադիր, այնպես էլ զինվորական դիրիժորների ընտրած ստեղծագործությունները։ Նաիրա Համբարձումյանն է պատմում։ Համաձայն Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի ռազմանվագախմբային ծառայության 2023 թվականի պատրաստության պլանի, զինված ուժերի հաստիկային զինվորական նվագախմբերի անձնակազմերի կատարողական և մասնագիտական վարպետության կատարելագործման, նվագախմբերի երկացանկը հայկական և արտասահմանյան բազմաբնույթ նոր ինքնատիպ երաժշտական ստեղծագործություններով համալրելու, փոխադրելու և գործիքավորելու ծառայողաշարային ստեղծագործությունների կատարման որակը բարձրացնելու, ինչպես նաև հաստիկային զինվորական նվագախմբերի միջև առաջավոր փորձի փոխանակումն ապահովելու նպատակով հունիսի 26-ից 30-ը ներառյալ 2 փուլով անցկացվեց զինված ուժերի հաստիկային զինվորական նվագախմբերի համաբանակային մրցույթ ստուգատես։ Փողային նվագախմբերի արվեստը վերջնական չի վերացել մեր երկրում և հույս կա, որ այն դեռ կզարգանա, էլ ավելի կբարգավաճի և որ ասում են պարզ ճակատով մենք կարող ենք իսկապես փողային նվագախմբերի այս կազմերը համալրել, որպեսզի նրանք ավելի լավ ստեղծագործություններ, մեծ ծավալի ստեղծագործություններ կարողանան կատարել։ Ես համարում եմ փողային նվագախումբը ցերեկային հրավառություն և այն տրամադրություն է բերում բոլորին։ Տա Աստված, որ մեր նվագախմբերը նվագեն հաղթական քայլերքներ այսուհետև։ Ծառայողաշարային և համերգային նվագացանկը կազմված էր ինչպես պարտադիր, այնպես էլ զինվորական դիրիժորների ընտրած ստեղծագործություններից։ Առաջին փուլում մասնակից նվագախմբերը շարահրապարակում հանդես եկան ծառայողաշարային ստեղծագործությունների կատարմամբ, իսկ արդեն երկրորդ փուլում նախատեսված էին համերգային ստեղծագործությունների կատարումներ։ Յուրաքանչյուր նվագախումբ հանդես եկավ 4-ական կատարմամբ։ Սպասումները երկրորդ փուլի ավելին էին, բայց մեր հետագա աշխատանքները կտանեն փողային նվագախմբերի հետագա զարգացմանը։ Առաջին երկրորդ փուլի արդյունքներում կընտրվեն լավագույն նվագախմբերը, որոնք որ կընդգրկվեն, կներգրավվեն մրցույթ ստուգատեսի եզրափակիչ գալա համերգին։ Երկրորդ փուլի մրցութային լսումներին ներկա էին նաև Ամերիկայի Կանզաս նահանգի ազգային գվարդիայի նվագախմբի երաժիշները, որոնք իբրև պատվավոր հյուրեր իրենց ելույթով պատվեցին ամփոփիչ գալա համերգի բացման արարողությունը Առնո Բաբաջանյանի անվան համերգասրահում։
wonderful musicians. Հրաշալի երաժիշտներ ունեք։ Ուշագրավ է, որ ի տարբերություն ամերիկյան զինվորական նվագախմբերի, ձեր երաժիշտները տեխնիկապես բավականին բարդ ու ծանր ստեղծագործություններ են կատարում։ Ժանրային բազմազանությունը, անցումները, համադրումը, հատկապես տպավորիչ էր ազգային գործիքների ներդաշնակ համադրումը դասական փողային նվագախմբի գործիքակազմի հետ։ Ամերիկյան ջազից մինչև ազգային երաժշտություն, բավականին բազմազան ու հագեցած ծրագրով են ներկայանում ռազմական նվագախմբերը։ Սովորաբար նման նվագախմբերը տիպիկ զինվորական քայլերքեր են կատարում, այս պարագայում դրանք հագեցած են ազգային երաժշտության տարրերով, որը ասես մի ողջ պատմություն լինի, անգամ զինվորական քայլերքը ազգային ժառանգության մասին է, որը հայ ժողովուրդը կրում է։ Ամփոփիչ գալա համերգի նվագացանկում ընդգրկվել էին այն երաժշտական ստեղծագործությունները, որոնք մրցույթ ստուգատեսի ընթացքում նվագախմբերը կատարել էին բարձր երաժշտագեղարվեստական ճաշակով, աչքի էին ընկել իրենց մասնագիտական և կատարողական վարպետությամբ։ Մրցանակային տեղեր զբաղեցրած հաստիկային զինվորական նվագախմբերը և զինվորական դիրիժորները ներկայացվել են խրախուսման։ Նաիրա Համբարձումյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Վերածնունդը հայ որդեկորույս ընտանիքներում շարունակվում է։ 44-օրյա պատերազմում որդի կորցնելուց հետո բազմաթիվ ծնողներ նորից իրենց մեջ նոր կյանք պարգևելու ուժ են գտնում, հաղթահարելով դժվարություններն ու դառնալով անկոտրում կամքի, նոր հույսի և պայքարի վառօրինակ։ Հերթական սպասված ծնունդը Ասատուրյանների ընտանիքում է։ Լույս աշխարհ է եկել փոքրիկ Լեոն, 44-օրյա պատերազմում անմահացած Նարեկ Ասատուրյանի եղբայրը։ Ամեն գնով պետք է ծնվեր, քանի որ սպասված էր, ես ուզում էի, դժվար է եղել, բայց հաղթահարել եմ ամեն դեպքում։ Չընկրկելով որևէ դժվարության առաջ տիկին Մարինան 9 ամիս պայքարեց ու անցավ այն ճանապարհը, որը պետք է հասցներ ի սկզբանե նախորոշված ու երկար սպասված նպատակին՝ առողջ փոքրիկի լույս աշխարհ գալուն։ Նարեկ չէի ուզենա, որ լիներ, քանի որ Նարեկս Նարեկ է, ինքը ուրիշ մարդ է, չի կարա, իրան փոխարինող չի կարա լինի, ինքը անհատ է, առանձին, Լեոն կոչի անունը։ Լեոն 44-օրյա պատերազմում անմահացած Նարեկ Ասատուրյանի եղբայրն է։ Ընդամենը 6 օրական է, բայց իր գոյությամբ արդեն հասցրել է մեծ սեր ու ջերմություն բերել ծնողներին, հիմնովին փոխել ընտանիքի ամբողջ մտնոլորտը։ Մի տարվա մեջ ես երկու վիշտ տեսա, կորցրեցի որդուս, կորցրեցի ծնողիս, որ մտնում եմ հիմա ես տուն, ոնց չգիտեմ որտեղ մտնեմ, ուրախության օջախ մտնեմ, ասու դուր մտնեմ, ու ես ինքս չեմ պատկերացնում, ես պստիկ ասենք, որ ես իրան գրկում եմ, չգիտեմ ոնց որ չկանամ, հուզվում եմ։ Փոքրիկի ծնունդով Ասատուրյանների կյանքում նորից ապրելու և պայքարելու հույս է ծնվել։ Ծնողները ևս մեկ որդի ունեն, 19-ամյա Կարենը։ Ասում են, Լեոն էլ պետք է մեծանա հայրենիքը սիրելով, ու ինչպես Կարենին ու Նարեկին են դասյարակել, այնպես էլ կրտսերի մեջ պետք է սերմանեն ամենակարևոր մարդկային որակներն ու արժեքները։ Ոգևորելու եմ, որ սա մեր հայրենիքն է, մեր Հայաստանը մեր տունն է, ես կուզեմ, որ Լեոն էլ մեծանա, հայրենասեր լինի։ Ախպորպես հետա ծառայի, հայրենիքին նվիրված պետի որդի ունենամ ես։ Ես մի տղուս հանձնեցի մայր հողին, մյուս տղուս բերեցի լույս աշխարհ, որպես նորից զինվոր, և որը կգա բարին հետը ինքը կծառայի, ինձ համար դեռ խաղաղ պայմաններում։ Կյանքը հանուն հայրենիքի չխնայած Նարեկ Ասատուրյանի բազմաթիվ երազանքներ անկատար մնացին, որոնց կրողն ու իկատարածողը այսուհետև Լեոն է լինելու։ Կյանքի շարունակության ու վերածննդի գաղափարը հենց նա է մարմնավորում Ասատուրյանների ընտանիքում։ Եվ ինչպես նորածնի ծնողներն են փաստում, այս օրինակ պատմությունները պետք է դառնան ապրելու և պայքարելու բանաձև յուրաքանչյուր որդեկորույս հայ ընտանիքի համար։ Մեր հայազգը շատնա, անկախ նրանից, ով ինչ կունենա, թե դուստր, թե տղա, դա կարևոր չէ, ես մենակ դա եմ ցանկանում, մենք համախմբված շատանանք, չպակասենք, մեր հայազգը քիչ է։ Կուզեմ, որ բոլորը ունենան, բոլորը, թե ունենան, ուրախանան, այդ փոքրիկով, փոխվում է, կյանքդ, տունդ, առօրյադ, իրոք մեր ազգին պետք է, շատ բալիկներ իմ կարծիքով։ Պետք է լինել ուժեղ ու շարունակել ապրել, ապրեցնելով իրենց քաջ տղաներին, շարունակում են ծնողները, հուզմունքով ու հպարտությամբ պատմելով ավակ որդու, Նարեկի նվիրումի և ծառայության հիշարժան դրվագների մասին։ Երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, Նարեկն արդեն առաջնագծում էր։ Ստորաբաժանման մյուս զինծառայողների հետ ինքն էլ աննահանջ կռվել է ամենաթեժ հատվածներում, խիզախորեն կատարելով բոլոր մարտական առաջադրանքները։
արիաբար ընկել է հոկտեմբերի 12-ին։ Մինչև վերջ կրվել է իմ երեխան, այո, մինչև վերջ, ու զոհվել է հանուն հայրենիքի։ Որդու երազանքներն անկատար մնացին հանուն հայրենիքի, ասում է Վլադիմիրը շեշտելով մեկ կարևոր ցանկության մասին. սահման պահող զինվորներին ուժ և զորություն, իսկ մեր հայրենիքին հարատև խաղաղություն, որ բոլոր փոքրիկները մեծանան, ապրեն ու արարեն խաղաղ հայրենիքում։ Հովհանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Եթերում Զինուշներ, մենք ամփոփում էինք անցնող շաբաթը, բանակային նորություններին հետևեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին, կրկին առանձնացնելով և ամբողջացնելով զինված ուժերի առօրյային վերաբերող թեմաները։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։